Անվճար ինժեներական կրթություն համայնքի երեխաներին կարգախոսով Գեղակերտի Արմատ ինժեներական լաբորատորիան արդեն 2 տարի է համապատասխան գիտելիքներով է զինում ոչ միայն Գեղակերտի, այլև հարակից գյուղերի 40-ից ավել երեխաների։ Արմատի սաներն արդեն հաջողությամբ անիմացիոն խաղեր, ռոբոտներ են նախագծում։ Լաբորատորիան հիմնադրվել է 2019 թվականի հոկտեմբերի 18-ին, շուրջ 2 տարի արդեն գործում է։ Մասնակցել ենք Digitech Expo մրցույթին, Digicode ամենամյա մրցույթին, Digicode մրցույթին ներկայացրել ենք խաղ, անիմացիա, որը կազմված էր աշխարհներից, երեխաները պետք է կարողանային հաղթահարել աշխարհները։ Digitech Expo-ին ներկայացրել ենք ռոբոտ փոշեկուլ, որը ավտոմատ կերպով հավաքում էր աղբը։ Դաս եւ հաճույք մեկ տեղում սաների համար լաբորատորիայում անցկացրած ժամերը թերևս օրվա ամենահետաքրքիր ժամանակահատվածն է։ Համակարգչի էկրաններից առանց շեղվելու բոլորն այստեղ իրենց զբաղմունքն ունեն։ Էման այսօրվա հաջողակն է։ 3D տպիչը մեր նկարահանման պահին հենց նրա նախագիծն է կյանքի կոչում։ Իմ ստացած գիտելիքները շատ են այստեղից, ամեն հարցում օգնում են, արդեն կարողանում եմ հեշտ խնդիրներ լուծել ծրագրերով, պիքսելային նկարներ սարքել, մոդելավորումներ անել։ Մենք այս ծաղկամանը FreeCAD ծրագրով մոդելավորել ենք, պատրաստել ենք G-code-ը և համապատասխանեցնելով եռաչափ տպիչին սկսել գործընթացը, այժմ արդյունքը տեսնում եք արդեն։ Սաներից ոմանք նախագծման փուլում են, ոմանք արդեն պատրաստի արտադրանք են ներկայացնում։ Ներկայացնում ենք փոշեկուլ։ Փոշեկուլը ազատ տարածության մեջ մանգալով հավաքում է աղբը վենտիլյատորի շնորհիվ։ Ուլտրասոնիկի միջոցով խոչընդոտը երբ տեսնում հետ է գալիս։ Սա աղբաման է, աշխատում է ուլտրասոնիկի միջոցով, երբ 20 սանտիմետր հեռավորության վրա ձեռքդ մոտիկացնում ես, նա ավտոմատ բացվում է, երբ հեռացնում ես, ավտոմատ փակվում է։ Սա մեր լաբորատորիան է, որի ես մոդելավորել եմ Tinkercad ծրագրով, շուտով պետք է այն տպենք 3D տպիչով։ Ներկայացնում եմ խաղ, որով մասնակցել ենք 2021 թվականի մայիսի 8-ին տեղի ունեցած Digicode մրցմանը եւ անցել ենք եզրափակիչ փուլ։ Խաղը կազմված է 5 աշխարհներից, խաղի նպատակը կայանում է նրանում, որ գնդակը խոչընդոտներ հաղթահարելով անցնում է ամեն անգամ հաջորդ փուլ, ինչպես նաեւ հնարավորություն ունենք միավորներ վաստակելու։ Ահա տեսնում ենք խոչընդոտներին հմբելուց, կյանքեր են կորցնում, 3 կյանք կորցնելու դեպքում արդեն պարտվում ենք եւ հետ են գնում նախորդ աշխարհ։ Այժմ ամբողջ թիմով պատրաստվում են Robotex մրցույթին, ներկայացնելու են նոր ռոբոտը։ Այն դեռ ամբողջությամբ պատրաստ չէ, բայց արդեն կատարում է իր առջև դրված խնդիրները։ Ներկա պահին պատրաստվում ենք Robotex մրցույթին, որը տեղի է ունենալու դեկտեմբերի 12-ին։ Երեխաները սկսել են նախապատրաստական աշխատանքները եւ եզրափակիչ անցնելուն հետ մենք մասնակցելու ենք մրցույթին։ Մեր ռոբոտը պետք է հետևի գծին, կարողանա վերցնել աղբաման, բարձացնի իջեցնի, կատարի պայմանական կանգար, գազի արտահոսքի ժամանակ ազդանշան արձակի և հանգցնի կրակ։ Ամանորին ընդառաջ Արմատում նոր կոմերցիոն նախագիծ են մշակել։ Իրենց պատրաստած ամանորյա խաղալիքներն ու զարդարանքները միտք ունեն ցուցահանդես վաճառքի դնել։ Ներկա պահին երեխաները արդեն սկսել են աշխատանքները ամանորյա նվերների պատրաստման։ Իրենք իրենց ձեռքով պատրաստում են եւ եռաչափ տպիչով, եւ շաղափային հաստոցով խաղալիքներ, հուշանվերներ, որոնք պետք է վաճառքին նաեւ տեղադրենք վաճառքի համար։ Վաճառված հասույթը ամբողջությամբ օգտագործում ենք լաբորատորիայում նոր սարքավորումներ եւ հումք գնելու համար։ Մեր այցին երեխաները դատարկաձեռն չեն սպասում, անակնկալ են պատրաստել։ Երեխաները ձեզ համար պատրաստել են Armat TV երաչափ մոդելը։ Չգիտեինք ինչ կարելի է ձեզ համար պատրաստել, բայց ամենալավ նվերը երևի ձեր համար երաչափ մոդելով պատրաստված ձեր լոգոն կլինի։ Ինձ թվում է սա ձեր գրասենյակում տեղ կգրավի։ Շնորհակալ ենք շատ։ Այս պարզ սենյակում երեխաները կյանքի են կոչում իրենց բոլոր բարդ գաղափարները։ Գուցե ապագայում հենց նրանցից մեկի նախագիծը օգնի մեր երկրին դառնալ գերհզոր պետություն։ Արևիկ Սարդարյան, Վարդան Տերտերյան, Արմալուր։